Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 4-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդենտի նշանով։ Խոյեր, այսօր դուք կարող եք օրենովիրել ինքներդ ձեզ և ձեր հոբիներին։ Կարդալ, սպորտով զբաղվել, զբաղվել ձեռագործ աշխատանքով կամ ինչ-որ համեղ բան պատրաստել։ Գլխավորն այն է, որ հաճույք ստանաք ձեր արարածից։ Խոյերը պետք է դադար վերցնեն աշխատանքից և կարգի բերեն իրենց մտքերն ու զգացմունքները։ Եթե երեկոյի համար նախատեսված ժամադրություն ունեք, այն հիանալի կանցնի։ Տղամարդկանց համար, որը բարենպաստ է կյանքի բոլոր ոլորտների համար, խոյերի մոտ ամեն ինչ կստացվի, սակայն մանր ծախսերի նկատմամբ պետք է զգույշ լինել, քանի որ դրանք ազդում են ձեր ֆինանսական վիճակի վրա։ Արդյունքում ոչ մի էական բան չեք շահի, իսկ եկամուտների մի զգալի մասը կծախսվի։ Կանանց համար, դուք պետք է սովորեք հստակ ձևակերպել ձեր մտքերն ու հրահանգները, այդ դեպքում ուրիշների համար դժվար չի լինի արագ արձագանքել դրանց։ Զգուշ եղեք, չմտածված գործողություններ մի արեք, այդ դեպքում ստիպված չեք լինի շտկել հետևանքները։ Անձնական կյանք, այսօր զույգերով կարող եք կասկածել միմյանց, ինչպես նա ձեզ, այնպես էլ դուք իրեն։ Պետք չէ վիրավորական խոսքեր ասել միմյանց և չմտածված քայլերի դիմել։ Դեռ վաղ է միայն ենթադրությունների հիման վրա հապճեպ եզրակացություններ անել։ Նստեք և հանգիստ խոսեք միմյանց հետ։ Ֆինանսներ, եթե ցանկանում եք ապագայում գումար ունենալ, սկսեք մտածել դրա մասին հենց այսօր։ Ցանկացած ներդրում խոհերի համար հաջող կլինի։ Աշխատանքի մեջ դուք կհանդիպեք նոր ազդեցիկ մարդկանց, ովքեր դերք խաղան ձեր հետագա կարիերայում։ Փորձեք ընդհանուր հետաքրքրություններ և լեզու գտնել նրանց հետ։ Օրվա հաջողակ ժամը 14-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը կարմիրը։ Ցուլեր, զգույշ եղեք հատկապես անծանոթների հետ շփվելիս, ավելի լավ է հետաձգել կամ տեղափոխել միջքաղաքային ճանապարհորդությունները։ Ցուլերը ամենայն հավանականությամբ ստամոքսի հետ կապված խնդիրներ կունենան, խուսափեք կասկածելի ու անծանոթ ուտելիքներից ու նաև ուտելու վայրերից։ Պետք է խուսափել նաև էմոցիոնալ ծանրաբեռնվածությունից, աշխատանքում գերլարվածությունից և առողջության նկատմամբ անլուրջ վերաբերմունքից։ Տղամարդկանց համար, այսօր հնարավոր է դավաճանություն սիրելիի կողմից։ Ցուլերը չպետք է թույլ տան, որ իրենց ներքաշեն ինտրիգների ու բամբասանքների մեջ։ Վարվեք արժանապատվորեն, իմացեք, թե ինչպես պաշտպանել ինքները ձեզ և պաշտպանել ձեր տեսակետը, նույնիսկ եթե այն տարբերվում է ուրիշներից։ Կանանց համար, ապագայում ձեր հոբին ձեզ եկամուտ կբերի և կզարգանա որպես մասնագիտություն։ Մի խաբեք ինքները ձեզ և արեք այն, ինչ ձեզ դուր է գալիս։ Աշխատանքի մեջ փորձեք ավարտին հասցնել սկսածը, կեսօրն անցկացրեք ձեր ընտանիքի և ընկերների հետ։ Անձնական կյանք, ցուլերը չպետք է տանից դուրս գան սպորտային հագուստով և առանց դիմահարդարման, այսօր հնարավոր է ճակատագրական հանդիպում ձեր հոգու հետ։ Այցելեք սպա, երես տվեք ձեզ, տարբեր հաճելի բուժումներով, զբաղվեք հոգևոր պրակտիկայով կամ նաև սպորտով։ Միգուցե հենց այդ ժամանակ է, որ ձեզ հետ անսպասելի հանդիպում տեղի կունենա։ Ֆինանսներ, հնարավոր են ֆինանսական կորուստներ, պետք է զգոն լինեք, խաբեբաների զոհ չդառնալու համար։ Ամբողջությամբ կխորասուզվեք ձեր աշխատանքի մեջ, խուսափելով այն ամենից, ինչը կարող է շեղել ձեզ, և ժամանակ խլել, և անդիմադրելի ցանկություն կզգաք մենակ մնալու և ձեր աշխատանքին չխանգարելու համար։ Եթե հղի եք, ապա ուշադիր եղեք, թե ինչ եք օգտագործում, և ձեզ շատ մի ծանրաբեռնեք։ Ձեր կարևոր ժամերը 17:20-ից մինչև 19:20-ն է, իսկ գույնը վարդագույնը։ Եկվորյակներ, ճակատագիրը այսօր ձեզ շատ փորձություններ է պատրաստել, բայց մի տխրեք, դուք անպայման հաղթող դուրս կգաք։ Ընկերներն ու գործընկերները ձեզ օգնության ձեռք կմեկնեն դժվար պահերին, նրանցից դա խնդրելուց մի ամաչեք։ Մի տրվեք սադրանքներին և խուսափեք վեճերից, այլապես ձեր միջև թուրմբեռնումներ կլինեն, նաև կառաջանան և ձեր ընկերները երես կդարձնեն ձեզանից։ Տղամարդկանց համար, այսօր հետաձգեք բոլոր գործերը, որոնք պահանջում են վճռական գործողություններ։ Լավ է բարեգործություն անել, օգնել անոթևան կենդանիներին, մեդիտացիա անել, մտածել կյանքի իմաստի մասին, բայց պարզապես նյութական և աշխատանքային հարցեր մի լուծեք։ Այսօր չպետք է հրաժարվեք օգնությունից, ովքեր դրա կարիքն ունեն։ Կոպիտ մի եղեք։ Կանանց համար, հաջող կլինի օրվա առաջին կեսը, եկել է ժամանակը վերանայել նախկինում հավաքված գործերը և լուծել կարևոր խնդիրները։ Դուք կարող եք շահավետ գործեր կնքել կամ հաջող գնումներ կատարել։
Կեսօրին բախտը կարող է երես թեքել ձեզանից, ավելի լավ է զբաղվել կենցաղային հարցերով. Տուն մաքրել, ուտելիք գնել եւ այլն։ Երեկոն անցկացրեք հաճելի ընկերակցությամբ։ Անձնական կյանք. Դուք միաժամանակ տարբեր էմոցիաներ ունեք, կամ սեր, կամ ատելություն։ Զգացմունքային ճոճանակը շուտով կավարտվի։ Կհանդիպեք իդեալական զուգընկերոջ հետ, ով ձեզ կոգե շնչի։ Եթե դուք արդեն զույգ եք, ապա արժե ավելի շատ ժամանակ տրամադրել զուգընկերոջը, առանց պատճառի նվերներ մատուցել ու հաճելի անակնկալներ անել։ Ֆինանսներ. Մասնագիտական առումով չպետք է կարևոր որոշումներ կայացնեք ու պնդեք կտրուկ փոփոխությունների։ Զգուշացեք նոր նախագծերից, որոնք առաջին հայացքից գայթակղիչ են թվում, բայց ի վերջո դուք պարզապես ժամանակը կորցնեք եւ ոչինչ չեք վաստակի։ Ձեր նյութական բարեկեցությունը բարելավելու ճանապարհին դուք կհանդիպեք խոչընդոտների, որոնք անխուսափելիորեն գրգռվածության կհանգեցնեն։ Ձեր հաջողակ ժամը 14-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը բաց կապույտը։ Եթե ձեր մաշկի վրա մուգ կետեր էին հայտնվել, ապա այն շուտով կանհետանա։ Խեցգետիններ. Ձեզ համար ամեն ինչ հեշտ կլինի, դժվարությունները որոշ ժամանակով կթուլանան։ Օրը բարենպաստ է խոշոր գործարքներ, պայմանագրեր կնքելու և արժեթղթերի համար։ Եթե մտադիր եք ամուսնանալ կամ երեխա ունենալ, ապա այսօր նույնպես բարենպաստ օր է դրա համար։ Տղամարդկանց համար. Օրը բարենպաստ է ֆիզիկական ակտիվության համար։ Եթե այսօր հանգստյան րոպե ունեք, ապա այն պետք է անցկացնեք բնության գրկում։ Կարող եք գնալ այգի և մաքուր օդ շնչել։ Դե եթե այսօր աշխատում եք, ապա աշխատանքից հետո պետք է այցելեք մարզասրահ։ Երեկոյան ստիպված կլինեք զբաղվել տնային գործերով։ Հարազատները ձեզ լավ լուր կպատմեն կամ հաճելի անակնկալ կմատուցեն։ Մի մոռացեք ժամանակ հատկացնել ձեր սիրելին։ Կանանց համար. Ճանապարհին պետք է զգույշ լինեք վթարից խուսափելու համար։ Միշտ կողպեք ձեր մեքենան, երբ հեռանում եք, կարող են գողության փորձեր անել։ Միշտ ապեք և զգույշ եղեք։ Մտածեք գույքի ապահովագրության խնդրի մասին, աշխատանքում ցուցաբերեք համարձակություն և նախաձեռնողականություն։ Անձնական կյանք. Ցանկացած անհասկանալի իրավիճակում աշխատեք լինել հանգիստ ու սառնասրտորեն։ Սա կպաշտպանի ձեզ սխալ որոշումներ կայացնելուց։ Տիեզերքը ձեզ համար նոր ծանոթություն է պատրաստել, բայց զգույշ եղեք, միշտ չէ, որ մարդն այնպիսին է, ինչպիսին ուզում է թվալ։ Միշտ ապեք ազատ լինել անծանոթի հետ, նախ լավ ճանաչեք նրան։ Ֆինանսներ. Այսօր անսպասելի գումարներ կստանաք։ Դուք կարող եք նվեր, բոնուս, պարգև կամ շահում ստանալ, կամ գուցե պարզապես ձեզ վերադարձնեն պարտքը, որի մասին արդեն մոռացել եք։ Ձեր կարևոր ժամը 11-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը վառ դեղին է։ Առյուծներ. Աշխատանքում եղեք նախաձեռնող, ձեզ ուշադրություն կդարձնեն և ձեր ջանքերն ապարդյուն չեն անցնի։ Դուք ամենայն հավանականությամբ կստանաք բոնուս ձեր կատարած աշխատանքի հիման վրա։ Խնդիրների լուծումը, որոնց շուրջ առույցները վաղուց էին տարակուսում, կարող են կրկին վերադառնալ, պարզապես պետք է հանգստանաք և թուլանաք։ Մի ճնշում գործադրեք մարդկանց վրա և անհապաղ պատասխան պահանջեք, ժամանակ տվեք նրանց։ Այսօր դուք պետք է ուշադրություն դարձնեք ձեր առողջությանը, հատկապես ատամներին։ Տղամարդկանց համար ակտիվ օր է սպասվում, շատ հետաքրքիր առաջարկներ են գալու, սակայն պետք է լսեք ձեր ինտուիցիային և չվստահել անծանոթ մարդկանց և իրենց խորհուրդներին։ Այս իրավիճակում դուք կկարողանաք ընտրել ամենաճիշտ լուծումը, արժե ամրապնդել հարաբերությունները սիրելիի հետ և մտածել ամուսնության մասին։ Կանանց համար. Դուք կարող եք ճնշված գալ, քանի որ հոգնել եք այն բոլոր պարտականություններից, որոնք ձեզ են վստահվել։ Դուք չափից դուրս պատասխանատվություն եք զգում ձեր շրջապատի համար և կարող եք մտածել, որ ապրում եք ուրիշի կյանքով։ Անում եք այն, ինչ ձեզանից ակնկալվում է, բայց ոչ այն, ինչ ինքներդ եք ուզում։ Ժամանակն է փոխել ամեն ինչ և պաշտպանել ձեր սահմանները։ Ամեն ինչ կարելի է փոխել, բայց դա անելու համար առուսները պետք է սկսեն շարժվել ճիշտ ուղղությամբ։ Անձնական կյանք. Սիրային առումով ամենահանգիստ ժամանակները չի լինի։ Ձեր հարաբերություններն ավելի շատ նման են ճոճանակի, հետո էմոցիոնալ վերելքի և համընդհանուր սիրո զգացողության։ Հետո ընդհակառակը, զգում եք, թե որքան եք հոգնել ամեն ինչից և ցանկանում եք վերջ տալ այս հարաբերություններին։ Այս շրջանը բավականին դժվար կլինի գոյատևել, բայց ամենակարևորը զուգընկերոջ նկատմամբ ագրեսիայից խուսափեք։ Ի վերջո, այն, ինչ ասվում է զայրույթի ժամանակ, կարող է ընդմիշտ կործանել ձեր հարաբերությունները։ Ֆինանսներ. Այսօր բոլոր ֆինանսական գործարքները օգուտներ ու շահույթ կբերեն առյուծին։
Եկամուտը մեծացնելու համար կարող եք հաջող գնումներ կամ ներդրում կատարել, որոնցից ստացված շահույթը ձեզ ապագայում կուրախացնի։ Կարևոր ժամեր եւ գույներ այսօր չունեք։ Առողջության համար ձեր մաշկն այսօր յուրահատուկ կփայլի։ Կույսեր։ Այսօր բոլոր հարցերը պետք է լուծվեն թիմի հետ միասին։ Խնդիրների կոլեկտիվ լուծումն է, որը ձեզ կբերի շահույթ եւ հաջողություն, որը հետագայում կարտացոլվի ձեր կյանքի կենսամակարդակի բարձրացման վրա։ Օգնություն եւ խորհուրդ խնդրեք ձեր սիրելիներից։ Նրանք միշտ կօգնեն եւ կխրախուսեն ձեզ։ Տղամարդկանց համար ուրախալի եղեք ձեր գործողությունների նկատմամբ եւ սկսեք մտածել ձեր յուրաքանչյուր արարքի մասին։ Միայն մանրակրկիտ մտածված միջոցները ձեզ կհանգեցնեն հաջողության։ Հասուն մարդկանց համար սա հիանալի օր կլինի։ Լավ կլինի կարճատև ճամփորդության գնալ կամ խնջույք կազմակերպել։ Ուրախալի նայեք ձեր շրջապատող մարդկանց եւ մտածեք, թե արդյոք նրանց բոլորին կարելի է վստահել։ Կանանց համար միգուցե ուրիշների հետ ընդհանուր լեզու չգտնեք եւ դրա հիման վրա կոնֆլիկտ առաջանա։ Ինչքան էլ չցանկանայիք, այսօր հանգամանքները կստիպեն լքել ձեր հարմարավետության գոտին։ Ջանքերն ապարդյուն չեն անցնի, իսկ դուք լավ շահույթ կստանաք։ Անձնական կյանք։ Այսօր ձեր հոգու ընկերը կհիշի ավելի վաղ տված բոլոր խոստումները, եւ դուք ստիպված կլինեք դրանք կատարել, եթե ցանկանում եք խուսափել վեճերից։ Կույսերը պետք է սովորեն համբերություն եւ զսպվածություն սիրելիի հետ շփվելիս։ Հիմա կոնֆլիկտի մեջ մտնելու ժամանակը չէ։ Փորձեք կառավարել ձեր զգացմունքները։ Ֆինանսներ։ Գործընկերներն այսօր կստիպեն կույսին աշխատել ու որոշումներ կայացնել։ Եթե ամեն ինչ անեք ճշգրիտ եւ ժամանակին, կարող եք գերազանց շահույթ ստանալ։ Բայց դուք պետք է ուրախալի վերաբերվեք ձեր դրամական մուտքերին եւ չծախսեք դրանք տարբեր մանրուկների վրա։ Ավելի լավ է գնումները հետաձգեք ավելի լավ ժամանակի։ Ձեր կարևոր գործերը կատարեք մինչև ժամը 16:00-ն, իսկ բարենպաստ գույնը դա դեղինն է։ Եթե ձեզ մոտ արկային մաշկի բծեր կամ որևիցե խնդիրներ, ապա այն կմաքրվի այսօր։ Կշարքներ։ Կշարքների համար լավ օր է։ Դուք կարող եք դրսևորել ձեր լավագույն որակներն ու կարողությունները առանց ամաչելու։ Նրանք անպայման կնկատեն ձեզ ու գայթակղիչ առաջարկ կանեն։ Մի ծանրաբեռնեք ինքներդ ձեզ։ Երեկոն անցկացրեք հաճելի շրջապատում։ Տղամարդկանց համար, եթե նախկինում ձեզ լավ էիք դրսևորում եւ ապացուցում, ապա այսօր կարող եք հաղթողի դափնիներ ստանալ եւ զարգացման նոր հերանեկաներ կհայտնվեն։ Եթե առանձնահատուկ հաջողություն չի գրանցվել, դուք շտապ պետք է գործերը վերցնեք ձեր ձեռքը եւ սկսեք ակտիվորեն արտահայտվել եւ մասնակցել թիմի կյանքին։ Փորձեք չտրվել բացասական մտքերին։ Կենտրոնացեք դրականի վրա։ Կանանց համար կշերտներն այսօր չպետք է ճակատագրական որոշումներ կայացնեն։ Ավելի լավ է այսօրն անցկացնել հանգիստ։ Կազմեք գործերի ցուցակ եւ սահմանափակվեք կարճաժամկետ նպատակներով։ Ընդհանրապես հիմա բարենպաստ շրջան է բոլոր ոլորտներում։ Պարզապես միշտապեք։ Անձնական կյանք։ Մոլորակների ներկայիս դիրքը կխթանի ձեր հաղորդակցությանը։ Դուք զգում եք մարդկանց հետ շփվելու անդիմադրելի ցանկություն։ Այսօր ամենայն հավանականությամբ նոր ծանոթություններ կունենաք, որոնք հետագայում կարող են վերածվել ռոմանտիկ հարաբերությունների։ Օգտվեք այսօրվա առավելագույն հնարավորություններից։ Եթե արդեն հարաբերությունների մեջ եք, արժե երեկոն անցկացնել ձեր սիրելիների կամ ընտանիքի հետ։ Ֆինանսներ։ Անակնկալ գումար է սպասվում այնտեղից, որտեղից որ դուք ընդհանրապես չեք սպասում։ Մի վատնեք գումար ավելորդ գնումների վրա, այլ գնեք այն, ինչ ձեզ իսկապես անհրաժեշտ է։ Աշխատավայրում դուք կարող եք ստանձնել նոր առաջադրանքներն ու հրահանգները վերադասի կողմից։ Դուք հեշտությամբ կարող եք գլուխ հանել դրանցից, իսկ դրանք կօգնեն ձեզ որոշակի հաջողությունների հասնել աշխատանքում։ Գլխավորը դժվարություններին մի տրվեք, եւ դուք անպայման հաջողության կհասնեք։ Կատարեք հիմնական առաջադրանքները մինչև ժամը 17:00, իսկ բարենպաստ գույնը մանուշակագույնն է։ Եթե ձեզ մաշկի վրա առաջացել էին որոշ բծեր, ապա այսօր այն ավելի կթեթևանա եւ հետո արդեն քիչ-քիչ կանցնի։ Կարիճներ։ Հիանալի օր է կարիճների համար, նոր ձեռնարկումների համար։ Այսօր ձեր կյանքում տեղի կունենան անսպասելի հաճելի իրադարձություններ, իսկ խնդիրները կլուծվեն ամենահեշտ ճանապարհով։ Այսօր դուք պետք է անեք ամեն ինչ եւ նույնիսկ ավելին, քանի որ հաջորդ նման հաջողակորվան պետք է երկար սպասեք։ Բայց զգուշ եղեք, դուք շրջապատված եք նախանձող մարդկանցով։ Բոլորին մի պատմեք ձեր ձեռքբերումների մասին։ Տղամարդկանց համար մոլորակների դիրքը հաջողություն կբերի ընկերների եւ գործընկերների շրջանում։ Այսօր հեշտությամբ ընդհանուր լեզու կգտնեք շրջապատի մարդկանց հետ, կհայտնվեն նոր ծանոթներ, ովքեր կկիսեն ձեր հոբիները։
Իրենք միայն ձեզ օգուտ կտան, մի վատնեք ձեր ժամանակը։ Երեկոն անցկացրեք հաճելի մթնոլորտում ձեր սիրելիների հետ։ Կանանց համար, աշխատեք բոլոր որոշումները զգույշ և պատասխանատվությամբ ընդունել։ Մտածեք ձեր արարքների մասին։ Կարիչների օրակարգում բնակարանային խնդիր կլինի։ Կարող եք սկսել նոր բնակարան փնտրել կամ սկսել վերանորոգել այն բնակարանը, որտեղ այժմ ապրում եք։ Դուք պետք է պատասխանատվություն ստանձնեք ձեր առողջության համար և գուցե այցելեք բժշկի, եթե ինչ-որ բան ձեզ երկար ժամանակ անհանգստացնում է։ Անձնական կյանք. Այսօր ձեր բոլոր գործողություններում ռոմանտիկ տրամադրություն կնկատվի։ Գուցե ցանկանաք հանգստանալ և զվարճանալ։ Նոր հաճելի ծանոթություններ կունենաք։ Հետագայում դրանք կարող են վերածվել իրական զգացմունքների։ Ֆինանսներ. Կարիերայի առաջխաղացման հնարավորություն կունենաք։ Ձեզ կարող են ուղարկել խորացված վերապատրաստման դասընթացների, ինչը նույնպես կազդի ձեր նյութական բարեկեցության վրա, և կարող է առաջանալ լրացուցիչ սոցիալական բեռ։ Այժմ բեղմնավոր աշխատանքի համար իդեալական պայմաններն են, բայց մի թողեք ձեր հնարավորությունը։ Այսօր կարևոր ժամեր և գույն չունեք։ Եթե մաշկի հետ կապված խնդիրներ ունեիք, ապա կազատվեք դրանցից։ Աղեղնավորներ. Աղեղնավորների համար օրը անկայուն կլինի ու կբերի ինչպես դրական, այնպես էլ բացասական էմոցիաներ։ Եթե զգացմունքները սկսում են հաղթահարել ձեզ, փորձեք վերահսկել ինքներդ ձեզ և ազատություն չտալ ձեր զգացմունքներին։ Աշխատանքի ժամանակ զգույշ եղեք փաստաթղթերը լրացնելիս։ Երեկոյան պետք է տնային գործերով զբաղվել ու կենցաղային հարցեր լուծել, ինչպես նաև ժամանակ անցկացնել ընտանիքի հետ։ Դուք կարող եք խաղալ սեղանի խաղեր կամ դիտել արկածային ֆիլմ։ Տղամարդկանց համար շփվելիս աղեղնավորը պետք է զուսպ և նրբանկատ լինի, թեև ուրիշները կարող են հակասել ձեզ և չաջակցել ձեր տեսակետին, եղեք նրանց նկատմամբ քաղաքավարի։ Պետք չէ կյանքում փոփոխությունների ձգտել, մոլորակների դիրքն այնպես է, որ հիմա ձեզ մոտ ամեն ինչ կայուն կլինի, պարզապես վայելեք ձեր երեկոն։ Կանանց համար, այսօր խորասուզված կլինեք ընտանեկան և տնային գործերի մեջ։ Շատ գործ կունենաք, կապված տարածքը դասավորելու, վերադասավորելու, մաքրելու, նաև գնումներ կատարելու հետ։ Բայց շատ գումար մի ծախսեք, լավ մտածեք ձեր որոշումների մասին, այլապես կարող եք առանց գումարի մնալ։ Անձնական կյանք, ժամանակն է, որ աղեղնավորը դուրս գա հանրության դիմաց, դադարի տանը նստել և տնային գործեր անել։ Այսօր բարենպաստ օր է ձեր զուգընկերոջ հետ ժամադրության, դրսում ժամանակ անցկացնելու կամ սրճարան գնալու համար։ Կարող եք համաձայնվել արկածախնդրության, բայց զգույշ եղեք, դա կարող է ցանկալի արդյունքի չբերել։ Ամուսնացած զույգերը պետք է ժամանակ հատկացնեն իրենց համար և առանց երեխաների։ Ֆինանսներ. Հնարավորություն ունեք բարձրանալու կարիերայի սանդուղքով։ Անհրաժեշտ է բոլոր ջանքերը գործադրել, ընթացիկ հարցերը լուծելու համար։ Աշխատանքի ընթացքում կկարողանաք կապ հաստատել գործընկերների հետ։ Ձեր ֆինանսական դրությունն այսօր բավականին կայուն է, սակայն մեծ ծախսեր պետք չէ անել։ Ձեր կարևոր ժամերը 18:30-ից մինչև 20:00-ն է, իսկ գույնը դեղինը։ Ուշադրություն դարձրեք ձեր մաշկին, քանի որ կարող է խնդիրներ առաջանալ։ Այծեղջյուրներ. Այսօր փորձեք լիցքավորվել դրական էմոցիաներով։ Այս հարցում այծեղջյուրներին կօգնեն մաքուրոտն ու լավ ընկերները։ Նրանց հետ շփումը ձեզ կոգի շնչի դեպի նոր ձեռքբերումներ և նախագծեր։ Մի անհանգստացեք մանրուկներից, պարզապես շարժվեք առաջ, չնայած խոչընդոտներին։ Մի ենթարկվեք ուրիշների բացասական ազդեցությանը։ Տղամարդկանց համար, այսօր պատրաստ եղեք առաջնորդել մարդկանց և արագ արձագանքել ձեր շրջապատող աշխարհի փոփոխություններին։ Ֆինանսական որոշումներ կայացնելիս պետք է զգույշ լինել։ Ձեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ցանկանում են շահույթ ստանալ ձեր հաշվին։ Մի տրվեք կասկածելի գործարքներին։ Կեսօրին ձեզ հաճելի անակնկալ է սպասվում։ Կանանց համար, հաջող օր է ստեղծագործ այծեղջյուրների համար, որոնց գործունեությունը կապված է դիզայնի, արվեստի, ձեռքի աշխատանքի հետ։ Օրը բարենպաստ է նաև ճամփորդությունների, այդ թվում գործի համար։ Եթե ձեզ հրավիրել են չպլանավորված հանդիպման, ապա այսօր չպետք է հրաժարվեք, միգուցե դա ձեզ համար նոր հորիզոններ կբացի։ Անձնական կյանք, կարող եք տարվել հիշողություններով ու ափսոսանքներով, անցյալ հարաբերությունների վերաբերյալ։ Հեռացրեք այս մտքերը ձեզանից, անցյալը չի կարող վերադարձվել։ Մի կանգ առեք դրա վրա, ավելի լավ է առաջ նայել և քայլել, ձեռնարկել։ Քայլեք մաքուրոթում, կարգի բերեք ձեր մտքերը, եթե սկսեք շուրջը նայել, ապա ձեզ համար կբացվեն ծանոթությունների նոր հեռանկարներ։ Ֆինանսներ. Դուք շատ գաղափարներ կունենաք, որոնք կօգնեն բարելավել ձեր ֆինանսական վիճակը և գործընկերների շրջանում ձեր հեղինակությունը նկատելիորեն կբարձրանա։
Այցելությունները պետք է կենտրոնանան այն նախագծի վրա, որը դուք հետաձգել եք։ Հիմա եկել է ժամանակը դրանով զբաղվելու համար։ Դրամական հարցերում կայունություն կլինի, պետք չէ չմտածված ծախսեր անել։ Ձեր կարևոր ժամերը 15-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Ուշադիր եղեք ձեր մաշկին, հետևեք ցանկացած փոփոխություններին, որոնք կտեսնենք այսօր։ Եթե շարունակվեն, ապա դիմեք բժշկին։ Ջրհոսներ, այսօր ցանկություն կունենաք քննարկել շրջապատողներին ու ձեր դժգոհությունն արտահայտել նրանց, սակայն միշտ ապեք դա անել։ Դուք կարող եք չափազանց պահանջկոտ լինել, բայց հիշեք, որ դուք դեռ պետք է համագործակցեք այս մարդկանց հետ։ Եթե դուք չափազանց շատ եք սխալվում մարդկանց մեջ, դա կարող է հանգեցնել կոնֆլիկտային իրավիճակի։ Ձեր նյարդային համակարգը գերլարված է, դուք պետք է հանգստանաք։ Տղամարդկանց համար ջրհոսները պետք է սովորեն ոչ ասել իրենց վատ սովորություններին։ Դրանք զգալի վնաս են հասցնում ձեր առողջությանը։ Եթե չհրաժարվեք դրանցից, կարող են խնդիրներ առաջանալ, այդ թվում ձեր անմիջական շրջապատի հետ կապված։ Աշխատավայրում աշխատեք լսել գործընկերների կարծիքները, այսօր նրանք օգտակար խորհուրդներ կտան։ Կանանց համար այսօր դուք կլինեք ուշադրության կենտրոնում և ակտիվորեն կներգրավվեք հասարակական կյանքում։ Ջրհոսները պետք է մի կողմ դնեն ավելորդ համեստությունն ու նոր հաճելի ծանոթություններ ձեռք բերեն։ Միգուցե ձեզ հրավիրեն հանդիպման կամ հետաքրքիր իրադարձության, անպայման համաձայնեք, դա կընդլայնի ձեր հնարավորությունների հորիզոնը։ Անձնական կյանք, եթե սիրահարված եք, պետք է հոգ տանեք ձեր նյարդերի մասին, այսօր ծանր օր է ձեզ համար։ Ձեր զույգում կարող են կոնֆլիկտներ և թյուրիմացություններ առաջանալ, հակառակ սեռի ներկայացուցչին հետ անլուրջ շփման պատճառով։ Դրա համար այսօր սիրախաղանելն ու ուշադրության նշաններ ցույց տալը կբերի կոնֆլիկտների։ Լսեք ձեր ինտուիցիային և ներքին ձայնին, նրանք կօգնեն դժվարին պահին։ Ֆինանսներ, արժե վերանայել և վերջնականապես ձևակերպել բոլոր այն առաջարկները, որոնք ցանկանում եք բարձրաձայնել ղեկավարությանը։ Ջրհոսների համար այսօր հիանալի օր է ղեկավարների հետ հանդիպելու համար։ Որոշեք վերջնական արդյունքի մասին, որը ցանկանում եք հասնել, և առաջ գնացեք։ Զսպվածություն ցուցաբերեք գործընկերների հետ։ Ձեր ֆինանսական բարեկեցությունը կամաց-կամաց կսկսի բարելավել։ Ձեր կարևոր ժամը 14-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը մոխրագույնը։ Այսօր խուսափեք մաշկի գրգռումներից, խուսափեք նաև վնասելուց։ Ձկներ, այսօր ձեր կյանքը դեպի լավը կփոխվի, եթե ժամանակ չկորցնեք։ Օգտվեք առավելագույնս այս օրվանից։ Կգնաք գնումների, որոնք երկար ժամանակ հետաձգում եք։ Լուծեք կենցաղային հարցերը և ներդրեք գումարներ, դրանք կվերադառնան կրկին ձեզ։ Նոր ծանոթությունները շատ օգտակար կլինեն ձեզ համար ապագայում։ Երեկոն նվիրեք ձեր ընտանիքին, գնացեք այգի, սրճարան կամ կինոթատրոն։ Տղամարդկանց համար դուք շատ վճռական եք, ձեր այսօրվա չմտածված խոսքերը կարող են մեծ ցավ պատճառել այն մարդկանց, ում հասցեին կհնչեն։ Եթե ժամադրություն եք պլանավորել, զգուշ եղեք, այն կարող է ավարտվել վեճով։ Ձկներին հակացուցված է լողավազան կամ մարզասրահ այցելելը, մեծ է վնասված կստանալու հավանականությունը։ Խուսափեք ալկոհոլից, այն բացասաբար է անդրադառնում ձեր նյարդային համակարգի վրա։ Կանանց համար, մի վատնեք ձեր ժամանակը, դուք պետք է ժամանակ ունենաք այսօրվա համար նախատեսված ամեն ինչ անելու համար։ Դա կօգնի ապագայում ազատել ձեր ժամանակը և խուսափել խնդիրներից, որոնք կարող են առաջանալ անավարտ գործերից։ Ձկները կարող են իրենց երեկոն անցկացնել հակառակ սեռի հետ շփվելով կամ իրենց հոբիներով զբաղվելով։ Անձնական կյանք։ Ձկներ, օրը սկսեք ձեզ համար հաճելի բանով և թող ողջ աշխարհը սպասի։ Առավոտյան պետք է կարգի բերեք ձեր զգացմունքներն ու հույզերը, հակառակ դեպքում սիրելիի հետ վիճաբանության կարող եք սկսել։ Այսօր չափից դուրս էմոցիոնալությունը միայն կխանգարի, պետք է օբյեկտիվորեն գնահատել իրավիճակը և գործել։ Եթե կիսվեք ձեր անհանգստություններով ձեր զուգընկերոջ հետ, նա անպայման կօգնի ձեզ թափ գնահատել իրավիճակը և լուծում գտնել։ Ֆինանսներ, այսօր կախարդական օր է, և ձկները պետք է կատարեն իրենց վաղեմի երազանքը, հատկապես եթե դա կապված է ֆինանսական ներդրումների հետ։ Այսօր բարենպաստ օր է խոշոր գնումներ կատարելու և գումարներ ներդնելու համար։ Գլխավորը եղեք վճռական։ Ոմանք նաև կարող են պաշտոն ստանալ, հնարավոր է նաև հավելավճար կամ աշխատավարձի բարձրացում։ Ձեր հաջողակ ժամը 18-ից մինչև 19:30-ն է, խուսափեք կարմիր գույն կրելուց։ Հնարավոր են ալերգիայի դրսևորումներ, ուշադրություն դարձրեք, թե
ինչ եք ուտում և ավելի շատ ջուր խմեք։ Այսքանը սիրելիներ, ձեզ լավ օր։